Ֆիզիկական եւ հոգեկան առողջության հիմքում բժշկական գրագիտությունն է։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։ Ողջույն հարգելի ունկնդիրներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում ենք, ես առողջ եմ հաղորդման շրջանակում եւ առաջիկա 30 րոպեներին ձեզ համար կաշխատեմ ես, Լույսի Քոչարյանը, հիշեցնեմ, թե որ տարբերակներով մեզ կարող եք հետևել, դրանք են armradio.am կայքի on-line ռեժիմը, տեսագրություն, ձայնագրությունները տեղադրվում են այս նույն կայքում, ես առողջ եմ բաժնում եւ իհարկե միացեք մեզ Facebook-յան հարթակում, հայատար գրված Հայաստանի Հանրային ռադիո Facebook-յան էջում, այստեղ կհայտնաբերեք մեզ live stream-ի տարբերակով, կկարողանաք նաեւ դիտել ինչպես նաև մեկնաբանություններում թողնել հարցեր, դիտարկումներ, կհետևեմ դրանց, հետաքրքիրները, կարևորները կուղեմ մեր այսօրվա հյուրերին, նրանք երկուսն են ներկայացնեմ, ում հետ ենք շատ հետաքրքիր ու կարևոր զրույց ունենալու հիպոֆիզի մասին, ֆիքսեք սա։ Զրուցելու ենք բժիշկ էնդոկրինոլոգ Անուշ Հարությունյանի հետ, ողջույն։ Բարի լույս։ Եվ ՄԻՊՍ բժշկական կենտրոնի բժիշկ ռադիոլոգ Աղավնի Գալստյանի հետ, ողջույն։ Ողջույն Լույսի ջան։ Շնորհակալություն այս թեմայի շուրջ հավաքվելու համար մենք խոսելու ենք մի այնպիսի օրգան համակարգ է, թե հենց օրգանը ինքը կասի ավելի շատ բժիշկը, ինչևէ հիպոֆիզ է անունը եւ հասկանալու ենք, թե դա ընդհանրապես ինչ է իրենց ներկայացնում, ինչ դեր նշանակություն ունի մարդու օրգանիզմի առողջության համար, ինչ հաճախ հանդիպող խնդիրներ կարելի է դիտարկել մարդկանց մոտ Հայաստանում, ինչու ոչ, եւ հետո արդեն Աղավնի հետ կփորձենք նաեւ խորամուխ լինել վիզուալիզացիայի խնդիրներ բացահայտելու, կլինիցիստին այս առումով փոխ լրացնելու եւ վերջնական ախտորոշումներ դնելու հարցում։ Սակայն կսկսենք իհարկե հենց այդ բառից, ինչ է հիպոֆիզը, որտեղ է այն։ Ուրեմն այսպես, հիպոֆիզը փոքրիկ, բայց բավականին լուրջ դեր ունեցող օրգան է, որը շատ կարևոր գործառույթներ ունի մեր օրգանիզմում։ Լինելով ընդամենը մոտավորապես կես գրամ քաշով օրգան, ժողովրդի լեզվով ասած փոքրիկ, բայց ճստիկ, շատ կարևորագույն հարցերալուծում մեր օրգանիզմում, բայց ինքը մենակ չի գործում։ Ինքը ունի իրանից շատ ավելի ավագ ընկեր, դա հիպոթալամուսն է, եւ նրանք միասին շատ համահունչ ապահովում են շատ կարևոր մի քանի, ես դեռ այսպես կասեմ, հետո կբացեմ փակագծերը, կարևոր պերիֆերիկ էնդոկրին օրգանների ֆունկցիան, ինչպիսիք են մեր շատ սիրելի պոպուլար վահանաձև կեղծը, դա մակերիկամների կեղևի որոշ հատվածի եւ անդրոգենների արտադրությունն է եւ սեռական գեղձերի ֆունկցիան է եւ միայն այս իերարխիայի պահպանման դեպքում է որ ստացվում է այդ համահունչ աշխատանքը միասին հիպոթալամուս, հիպոֆիզ եւ պերիֆերիկ էնդոկրին օրգաններ։ Փաստորեն այն էնդոկրին օրգան է, հա, մենք կարող ենք դասել զուտ, ներզատիչ գեղձ է եւ արտադրում է բավականին շատ քանակությամբ հորմոններ եւ համապատասխան խնդրի դեպքում մենք գործ ենք ունենալու արդեն մի շարք էնդոկրին հիվանդությունների հետ, որոնք էլ բավականին շատ են եւ իմիջիայլոց ասեմ, որ խոսքը միայն չի գնում էնդոկրին հիվանդությունների մասին, հա, օրինակ մենք ունենք երկու բառովարակ ասեմ, որ հիպոֆիզը բաղկացած է ադենո եւ նեյրոհիպոֆիզից, բայց օրինակ նեյրոհիպոֆիզում կա այդպիսի շատ կարեւոր հորմոն, հա, վազոպրեսինը, որը ապահովում է մեր օրգանիզմի ամբողջ ջրաղային փոխանակությունը, այստեղ նաեւ ներգրավում են երիկամները։ Ունենք մոտավորապես ադենոհիպոֆիզը կազմում է ամբողջ հիպոֆիզի 70%-ը եւ գլխուղեղի գոյացությունների մոտավորապես 15-20%-ը բաժին են ընկնում հենց ադենոհիպոֆիզար գոյացություններին։ Հաճախ այդ գոյացությունները, որոնք հայտնաբերվում են MRT-ով, իմ գոլեգան նույնպես հետո կհաստատի, այդ գոյացությունները հիմնականում մեր լեզվով, հա, իրանք կոչվում են ինցիդենտալոմաներ, ռուսերեն բառը ես փորձեմ իրան բացել, հա, այդ слово ինցիդենտ, այսինքն դրանք պատահական հայտնաբերված գոյացություններ են, որոնք կյանքի որակի վրա ոչինչ չեն անդրադառնում, ու նույնիսկ եթե մարդիկ մեկ այլ առիթով չգնան MRT-ի, միգուցե իրենք նույնիսկ չհայտնաբերվեն էլ մինչև կզարգանա սելյուլար սինդրոմը, որը իրանից ներկայացնում է բավականին լուրջ սիմպտոմոկոմպլեքս սելյուլար սինդրոմը, հա, ինքը համադրությունը նյարդային կլինիկայի, սիմպտոմատիկայի եւ էնդոկրին կլինիկայի
եւ ինքը իր մեջ ներառում է ամենակարևորը տեսողական խնդիրները, որովհետեւ չմոռանանք, որ այս հիպոֆիզար տարածքով անցնում են ամենակարևոր նервус օպտիկուսն է, դա գանգուղեղային 3-րդ, 4-րդ, 6-րդ տեսողական նյարդերն են, կարող է զարգանալ հիպոֆիզար անբավարարություն, մենինգալ սիմպտոմատիկա, հիպերպրոլակտինեմիան, դա առանձին է դիտվում միշտ, հա, որովհետև ինքը մի փոքր այլ ձև է աշխատում հիպոթալամուսի հետ։ Հասցրեն այս խճճված քարտեզի մեջ բոլորի հետ կապված են։ Այո, մենք այստեղ գործ ունենք ուղիղ եւ բացասական հակադարձ եւ դրական կապերի հետ, բավական եւ իզուր չի, որ էնդոկրինոլոգիան հենց ինքը համարում է բավականին բարդ մասնաճյուղ էնդոկրինոլոգիայի, որովհետեւ այդտենց բոլոր կապերը խուճուճ են, շատ խճճված են եւ երևի կասե, որ միակ ավելի հեշտ աշխատող համեմատաբար բացական կապով օրգանը հիպոֆիզի հետ աշխատող դա մեր սիրելի վահանաձև գեղձն է, մնացածը շատ ավելի բարդ է։ Մի այսպիսի հարց արդյոք ավելի հաճախ հենց հիպոֆիզի առաջնային խնդիրն է առաջացնում եւ ազդում ձեր նշած այլ օրգան համակարգերի վրա, թե նա կրում է ավելի շատ իր վրա այլ հատվածների խնդիրները։ Այստեղ դուք շատ կապեր նշեցիք, բայց ո՞րն է, որից ավելի հաճախ հանդիպում, ո՞րն է ավելի դոմինանտ։ Այդպես հնարավոր չի ասել, որովհետև ցանկացած էնդոկրին պաթոլոգիա իրանք կարող են դրսևորվել մի քանի ձևով ճանապարհով, այսինքն եթե խոսքը գնում է առաջնային էնդոկրին հիվանդությունների մասին, դա նշանակում է, որ ձեր առաջնային աղբյուրը, խնդիրը հենց տվյալ էնդոկրին օրգանի մեջ է։ Երկրորդային կապեր ունենք, այսինքն հիպոֆիզար պաթոլոգիաներ, երրորդային կապեր ունենք, հիպոթալամո հիպոֆիզար, այստեղ գնալով ավելի բարդանում է մեր խնդիրները, բայց հաճախ հայտնաբերելիությունը մեր պաթոլոգիաների հենց սկսվում է շատ հաճախ խոսքը հենց հիպոֆիզի մասին, եթե ավելի մանրամասնեմ, այլ մասնագետների ուղղորդմամբ, օրինակ, այսպես ասեմ, օրինակը ինչ-որ պացիենտ, հա, գանգատվել է տեսողության խնդրից, դիմել է ակնաբուժի կամ նյարդաբանի եւ նրանք գտել են ճիշտ ուղղորդել MRT-ի ու միջայլոց ասեմ հիպոֆիզի հայտնաբերման ախտորոշման լավագույն տարբերակը դա MRT հետազոտությունն է, դոկտորը նորից կփաստի ու հատկապես կոնտրաստավորմամբ, որովհետեւ որպես կանոն փոքրիկ գոյացությունները իրանց գտնել այդքան էլ հեշտ չի, ասեմ, որ այդ գոյացությունները բաժանվում են երկու մեծ խմբի, հա, միկրոադենոմաներ եւ մակրոադենոմաներ, միջև 1 սանտիմետր իրանք անվանում ենք միկրոադենոմաներ, մեկից մեծ ավելի մակրոադենոմաներ, կա որոշ գրականության մեջ նշում են նաեւ գիգանտ ադենոմաների մասին 3 սանտիմետրից եւ ավել, բայց ամեն դեպքում հիմնական այս երկու խմբերն են եւ հաճախ ինչ որ մի պացիենտ դիմում է տեսողության հատկապես այդ տեսողության գանգատը խոսքը գնում է տեսադաշտերի անկման մասին, հա, արվում է MRT ու մենք այդտեղ այո, երբ նեղանում են տեսադաշտերը, այո, ու հայտնաբերվում է ինչ որ մի գոյացություն, բայց պացիենտը դիմել էր բացարձակ այլ պատճառներով։ Ու այստեղից արդեն բացվում է մի հատ նոր պատմություն, էնդոկրինոլոգի կարևոր գործառույթը, չնայած որ MRT հետազոտությունը մեզ բավականին մեծ ինֆորմացիա է փոխանցում, հատկապես մեզ համար շատ կարևոր է այդ գոյացության աճի ուղղվածությունը, մենք դրան շատ ուշադրություն ենք դարձնում, այսինքն ոչ, ուրա աճում կոնկրետ այդ ուղղվածությունը, այո, ինքը կարող է աճել դեպի վեր, սուպրասելար, որտեղով անցնում են հենց տեսողական նյարդերի խաչվածքն է, այստեղից սկսվում է այս տեսողական ակնաբուժից ակնաբուժից, նյարդաբանից, նյարդավիրաբուժից, հա, իրանք կարող են աճել ինտրասելյար, սուպրասելյար, պարասելյար, այս ուղղությունը մեզ բավականին ինֆորմացիա է տալիս, բայց էնդոկրինոլոգի կարևոր գործառույթը հասկանալ ինչ տեսակ ադենոմայի հետ մենք գործ ունենք, սրանք հորմոնալ ակտիվ են, թե ոչ ակտիվ են, որովհետև միջև դուք սա չհասկանանք, մենք չհասկանանք, մենք իհարկե հետագա պլան կազմել վարելու այդ պացիենտի հնարավոր չի լինելու։ Տրամագծորեն տարբերվում են իրարից։ Չափերով, չէ, այս երկու տեսակի բուժումները շատ են տարբերվում։ Պրինցիպիալ տարբերվում են
Մենք գործ ունենք հորմոնալ ակտիվ գոյացությունների հետ, միկրոադենոմաների հետ, թե մակրոադենոմաների հետ, որովհետև մոտավորապես, այսպես ասեմ, բնակչության երևի ամեն 5-րդ, 6-րդ պացիենտը, եթե մենք տանենք ուղղակի MRT անենք գլխուղեղը, մենք հաստատ այսպիսի կամ այնպիսի փոքրիկ գոյացություն իրանց գլխուղեղում կգտնենք, բայց դա առիթ չի, որ բոլորին բուժել ու ընդհանրապես խառնվել այս տարածքի մեջ ինչ որ մի բան անել, շատ ժամանակ ավելի լավ է ոչինչ չանել, քան ինչ որ մի բան անել։ Բայց սկրինինգային հետազոտության հոտ է գալիս, չէ՞, կարելի է կազմակերպել եւ բավականին շատ բան հայտնաբերել։ Ես կուզեի նաեւ մինչեւ արդեն հետազոտությունը հատուկ ռեժիմով վիզուալիզացիային անցնելը խոսեինք գանգատներից, արդյոք մարդն ունենում է ինչ որ հատուկ գանգատներ, թե այլ մասնագիտացման նշաններ են դրանք լինում տեսողություն, անպատվություն եւ այլն։ Իհարկե կարող ենք ունենալ գանգատներ, դե այդ ցայտուն գանգատներից առաջին հենց տեսողության խնդիրներով երբ որ մենք դիմում ենք, բայց չնայած որ մենք ունենք շատ ծանր էնդոկրին պաթոլոգիաներ, որոնք շատ ցայտուն արտաքնապես են տարբերվում այդ պացիենտը, երբեմն բուժարուն դուրը թխկացնում է ու դու միանգամից ասում ես ակրեմիգալի է, ասում է ոնց իմացաք, ասում եմ ձեր դեմքին այդ արդեն գրած է, ինքը այնքան տիպիկ այդ փոփոխությունը, այնքան ցայտուն է, հա, բայց ունենք պաթոլոգիաներ, որ պիտի երկար մտածել, անել տարբերակի ախտորոշում դիագնոստիկա հասկանալու համար, հա, օրինակ նույն ակրոմեգալյան ներողություն, երբ որ արտաքնապես շատ ցայտուն է այդ փոփոխությունը, ես ունեցել եմ բուժարու, որ ինքը ինձ ընդհանրապես դիմել է շատ սուր գլխացավերով, իմիջայլոց հիպոֆիզը չի ցավում, պացիենտը դիմում է հիմնականում երկրորդային այլ խնդիրներով, հա, ինքը ինձ դիմել է երկարատև քրոնիկ գլխացավերով ու արվեստի աշխարհիկի նրբիկ դիմագծերով շատ գեղեցիկ նուրբ կին, ուղղակի ես հասկացա, որ իր դիմագծերի հետ քթա շրթային քիչ շրթունքային ծալքը ինձ դուր չեկավ, ուղղակի իմ աչքին, դե այստեղ նաև մի քիչ մասնագիտական սուր աչք կա, փորձ կա, եթե երկար եք աշխատել այդ պացիենտների հետ։ Եվ այսպես ուղղակի ուղարկեցինք համապատասխան հետազոտության, եկավ մեր աճի հորմոնը բավականին բարձր, որոշ էնդոկրին թեստերից հետո հաստատվեց, հետո նոր MRT-ով մենք այնտեղ իրոք տեսանք մակրոադենոմա։ Ուզում եմ ասել, որ միշտ չի, որ միանգամից կարող է բժիշկը անմիջապես արտաքին տվյալից կասկածի հիպոֆիզի ադենոմա։ Շատ անհատական է, շատ անհատական են, այո։ Մենք զրուցում ենք այս պահին էնդոկրինոլոգ Անուշ Հարությունյանի հետ եւ բնականաբար հնարավոր չէ չանդրադառնալ այս հարցին, ռիսկի գործոնները, պատճառը որոնք են, ինչ որ բան խաթարվեց հիպոֆիզի ցավոք պատճառ չգիտենք։ Պատճառական գոնե տարիքային ինչ որ ռիսկի տարիքային ռիսկի խմբեր, գիտեք, շատ կարևոր է, երբ որ մի պացիենտի հետ զրուցելուց դուք շատ մանրամասն անամնեզ եք հավաքում։ Երբեմն էլ եմ կրկնում արտաքին տվյալը կարողացես ոչինչ չտա, բայց պատմելու ընթացքում երբ նկատվեցին այդ սիմպտոմը, դա դեռահասային տարիք էր, դա ռեպրոդուկտիվ տարիք էր, դա պոստմենոպաուզալ տարիքում էր, ինչից հետո դուք նկատեցիք այդ սիմպտոմները, բայց որ մենք այսպես ասենք, այո, մենք գիտենք իրական պատճառ, որի արդյունքում առաջացավ ադենոմաները, հիպոֆիզի ցավոք մենք չգիտենք, բայց ռիսկի գործոններ կան, միշտ եղել են, դրանք ճառագայթումներն են, հա, դրանք սուր թունավորումներն են, տոքսիկ, դրանք ծանր վիրահատություններն են, հիպոֆիզարի միջայլոց հետո զարգացող շատ ավելի բարդ խնդիրները, պիտուիտարիզմները, այսինքն հիպոֆիզար անբավարարությունները, լրջա այնքանով, որ կան մարդիկ, որոնք ամբողջ կյանքի ընթացքում պիտի ստանան այդ փոխարինող թերապիան, այսինքն հորմոնը չի արտադրվում, մի քանի հորմոններ հիպոֆիզար, մենք ստիպված ենք լինելու իրենց դրսից ապահովելու։ Եվ այստեղ տարիք չկա փաստորեն, որ ահա այս տարիքից հետո պետք է ավելի ուշադիր լինել հենց հիպոֆիզի նկատմամբ, սա սովորաբար կանանց մոտ ավելի հաճախ հանդիպող դա ռեպրոդուկտիվ տարիքն է։ Հասկանալի է։ Ու նաև եթե ես ճիշտ եմ հիշում, հիպոֆիզի գործառույթների խաթարման դեպքում առաջանում էր նաև մենստրուալ ցիկլի խաթարումներ, անպտղություն, մի փոքր կարող եք սրա մասին խոսել։ Երևի գինեկոլոգի սենյակից են, հա, հայտնվում այս դեպքում ձեզ մոտ։ Հաճախ նաև այո, որովհետև երբ կինը ունի նորմալ, որպես կանոն,
որպես կանոն, ասեմ, երբ կինը ունի նորմալ menstrual cycle, որպես կանոն ինքը չի ունենալու ոչ մի ռեպրոդուկտիվ խնդիր։ Մի փոքր չակերտավոր, հա։ Բայց երբ որ ինքը ունեցել է կանոնավոր menstrual cycle, որոշ ամիսների ընթացքում դադարել է, բնականաբար դիմում է կամ գինեկոլոգի, կամ էնդոկրինոլոգի, ու այստեղ հետազոտությունների արդյունքում ամենահաճախ հանդիպող երևույթներից մեկը դա մեր շատ սիրելի հիպերպրոլակտինեմիան է, բայց ցավով պիտի ասեմ, ամենաշատ սխալներն էլ հենց արվում են հիպերպրոլակտինեմիայի բուժման ընթացքում, որովհետև բուժում են հիպերպրոլակտինեմիա բոլորը անխտիր, ես չգիտեմ ինչով է դա պայմանավորված, որոշում են բուժել, բայց 90% դեպքերում ես դա ասում եմ ոչ միայն իմ փորձից, ոչ միայն Հայաստանի տարածված սխալներից, ամբողջ աշխարհում էլ, հա, բոլոր ադենոմաներից ամենահաճախն է, հենց հանդիպում են պրոլակտինոմաները։ Բայց ես ուզում եմ անդրադառնամ ոչ թե պրոլակտինոմային, որը հաստատված ախտորոշում է, մենք գիտենք պրոլակտինոմայից ինչ անենք, այլ երբ որ ավելի խճճվում է այդ պատմությունը, երբ որ մենք արյան մեջ տեսնում ենք բարձր պրոլակտին եւ հանկարծ MRT-ով հայտնաբերվում է ադենոմա։ Ու այստեղ սկսվում է դիսոնանսը ու բժիշկների մեծ մասը բոլորս սկսում ենք ուրախանալ, այ եթե ես գտա ադենոմա ու ես գտա բարձր պրոլակտին, վերջ մենք գտանք իրական պատճառը, բայց այստեղ ամենամեծ բացն է սկսվում, որ ոչ բոլոր ադենոմաներն են իրականում պրոլակտինոմաներ եւ ոչ բոլորն է պետք բուժել, որովհետեւ պրոլակտին հիպերպրոլակտինեմիա նույնիսկ ցանկացած մարդով չունի բժշկական կրթություն։ Ուղղակի Google-ում գրի հիպերպրոլակտինեմիա, իրան կբերի բազմաթիվ պատճառներ, որոնց արդյունքում բարձրանում է պրոլակտին հորմոնը, բայց մեր տեսանկյունից էնդոկրին, հա, մենք գիտենք, որ պրոլակտինեմիան որպես հիվանդություն դրսևորվում է միայն ադենոմայի հիպոֆիզի ադենոմայի ձևով, կլինի դա միկրոադենոմա, մակրոադենոմա, դա արդեն էական չի։ Երկրորդ տեղում նոր մնացած հիպոֆիզար հիվանդություններն են, որոնց արդյունքում բարձրանում է պրոլակտինը, եւ երրորդ տեղում արդեն սիմպտոմատիկ դրանք շատ են։ Արդեն ժողովուրդն էլ գիտի, որ ինքը ստրեսագեն հորմոն է, նույնիսկ երակ ծակելուց, որ մարդ շատ վախենա, ժամերով տրամադրվի, որ արում պիտի վերցնի, հնարավոր է պրոլակտինը վերցնա, բայց չի նշանակում, որ ամեն թիվ բլանկի վրա նկարած պիտի բուժել։ Պետք է բուժել։ Մենք բուժում ենք պացիենտին, մենք չենք բուժում թվերը։ Շատ հետաքրքիր սլոգաններ։ Հիմա անցնենք ավելի բուն հետազոտությանը, ինչու հենց MRT, ինչու է այս հիպոֆիզը, այս օրգանը, փոքրիկ կեսգրամանոց, բայց շատ կարևոր, հենց MRT-ով լավ հետազոտվում։ Ինչպես նշեց գոլեգաս, հիպոֆիզը բավականին փոքր չափերով, մոտ կես գրամ, հա, չափերով գեղձեգանգի հիմում տեղակայված, եւ իր հետազոտության համար հատուկ մշակված է MRT թիրախային հետազոտություն, որը խորապես տարբերվում է ստանդարտ գլխուեղի հետազոտությունից բոլոր առումներով։ Խոսեմ թիրախային հետազոտությունից, ինչու թիրախային հետազոտություն, քանի որ այդ փոքր գեղձը, հա, սիսեռի հատիկի չափով մոտավորապես գեղձի համար մենք կիրառում ենք շատ բարակ սրիեզներով, հատուկ մշակված պրոտոկոլներով ծրագիր, կատարում ենք պարտադիր եւ բացառապես ներերակային կոնտրաստավորմամբ հետազոտությունը եւ արդյունքում ունենում ենք ադենո եւ նեյրոհիպոֆիզում արկա խնդիրների, սելյար շրջանի խնդիրների եւ հարակից հյուսվածքների պաթոլոգիաների լիարժեք վիզուալիզացիա, որի արդյունքում մենք կարողանում ենք օգնել եւ համատեղ գործողությամբ, հա, համատեղ կոնսիլիումի հետ, այո, կոնսիլիումով հասկանալ էնդոկրինոլոգի հետ եւ ճիշտ ուղղորդել էնդոկրինոլոգին հետագա բուժման ճիշտ տակտիկա մշակելու համար։ Հիպոֆիզի թիրախային MRT հետազոտությունը որպես այդպիսին լայնածավալ նախապատրաստական աշխատանքներ չի ենթադրում։ Սակայն քանի որ հետազոտությունը իրենից ենթադրում է 40-ից 50 րոպե հիվանդի անշարժ դիրք, մենք պետք է ունենանք որոշակի նախապատրաստական միջոցառումներ, որոնք մեզ չեն խոչընդոտի հետազոտության լիարժեք իրականացմանը։ Դրա համար ցանկալի է, որ պացիենտը լինի մոտավորապես 2-3 ժամ քաղցած վիճակում, որը դատարկ ստամոքսով, որպեսզի
խանգարի պացիենտին հորիզոնական դիրքում լինել մոտավորապես 50 րոպե դիսկոմֆորտ չպատճառի։ Կարևոր է, շատ կարևոր է, որ հետազոտությանը նախորդեն որոշակի լաբորատոր տվյալներ, որպեսզի ինչպես ասաց իմ գոլեգան, մեր հետազոտությունը լինի շատ ինֆորմատիվ եւ նպատակային։ Երբ հետազոտում են գլխուեղը, դեպքերի որոշ մասում իհարկե ոչ բոլոր դեպքերում ունենում ենք ինֆորմացիա հիպոֆիզի կառուցվածքային փոփոխությունների վերաբերյալ, բայց քանի որ հիպոֆիզի կառուցվածքային փոփոխությունները կարող են լինել 1, 2, 3 մմ, որը որ բավականին փոքր է, գլխուեղի ստանդարտ հետազոտություններով գուցե բաց թողնվի։ Բայց երբ կան նախորդող որոշակի հետազոտություններ, դեպքերի ճնշող մեծամասնությունում դա պրոլակտին, բարձր պրոլակտինի մակարդակն է, հիպերպրոլակտինեմիան, այո, թվերը եւ ոչ միայն, այսինքն ինչպես դոկտորը նշեց, երբ որ պացիենտը իր որոշմամբ է հանձնում այդ անալիզը, ունենում է բարձր թվեր, գուցե դեռ ապացուցված չլինի եւ ճիշտ չլինի հետազոտությունը, օրինակ, այդ պահին կատարել MRT հետազոտություն։ Դրա համար շատ կարևոր է, որ ունենա էնդոկրինոլոգի խորհրդատվություն, հասկանա ընդհանուր հետադարձ բացական կապով այդ աշխատող բոլոր հորմոնալ սեգմենտների վիճակը, ոնց որ հիպոֆիզը, վահանագեղձը, մնացած հորմոնալ կառույցները, մակերիկամները, քանի որ դրանք հետադարձ բացական կապով կարող են անդրադառնալ մեկը մյուսի վրա, պետք է հասկանալ գլխավոր պատճառը եւ սկսել ճիշտ ուղղությամբ հետազոտել։ Աղավնի, դուք ասացիք, որ միանշանակ եւ անպայման է կոնտրաստավորումը, մի փոքր հասկանանք նախ ինչ է դա այն մարդկանց համար, ովքեր միգուցե առաջին անգամ են լսում, որ MRT-ն արվում է նաեւ կոնտրաստավորմամբ եւ ինչու է անհրաժեշտ դա։ MRT հետազոտությունը կոնկրետ հիպոֆիզի կատարվում է բացառապես կոնտրաստ նյութով, որովհետև կան փոքրիկ պաթոլոգիաներ, որոնք նատիվ նկարներով, այսինքն առանց այդ փոքրիկ կոնտրաստ նյութի ներարկման մնում են անտեսանելի եւ չեն վիզուալիզացում այդ փոքր գեղձի հաստության մեջ։ Սակայն կոնտրաստավորումից հետո հետկոնտրաստային պատկերներում ավելի դետալիզացված ու ամբողջական գնահատական կարող ենք տալ հիպոֆիզի կառուցվածքային անհամասեռությամբ, այնտեղ միկրո եւ մակրո ադենոմաների արկայության կամ բացակայության վերաբերյալ եւ շատ կարեւոր, որ գոյացություն, եթե արդեն իսկ արկա է գոյացություն, մենք դրանց տարբերակման համար ունենք որոշակի MRT կրիտերիաներ, որոնց վրա հիմնվելով կարող ենք վերջնական տարբերակել դրանք իրարից։ Այսինքն տարբերակի ճախտորոշման համար ռադիոլոգին խիստ անհրաժեշտ է կոնտրաստ նյութի արկայությունը։ Փաստորեն կլինիցիստին եթե հարցն ուղղեմ, այստեղ հետազոտությունից բավականին մեծ ինֆորմացիա արդեն պարզ է, հա, գալիս ձեզ մոտ, եւ դուք կարողանում եք տարբերակել մեկը մյուսից, որովհետեւ այդ տարածքում մենք կարող ենք ունենալ նաեւ ուրիշ գոյացություններ եւ մեր խնդիրը միգուցե տարածքային այդտեղ է տեղավորվում, միտքս էսպես արտահայտեմ, բայց դա կապ չունենա, օրինակ ոչ ադենոհիպոֆիզի, ոչ նեյրոհիպոֆիզի, հա, մենք կարող ենք ունենալ օրինակ ռադկեի, մենինգիոմաներ, կրանիոֆարինգիոմա կարող ենք ունենալ, հա, այդ ռադկեի գրպանիկի դիստանս, սելյար շրջանում, իհարկե, որոնց կիփարելով անգամ process-ի մեջ ներգրավելով հիպոֆիզը կարող են ախտորոշման դժվարություն պատճառել եւ ռադիոլոգին եւ շփոթեցնել իրավիճակը, այո, քանի որ process-ում տպավորություն է, որ ընդգրկված է հիպոֆիզը, կարող են ստեղծվել իրավիճակ, որ process-ը սկսում է, այսինքն գոյացությունը սկսում է ադենոհիպոֆիզից կամ ընդհանուր հիպոֆիզի շրջանից, բայց այն տեղակայված լինի սելյար շրջանում, ուղղակի ընդգրկի process-ում հիպոֆիզը, դրանք պետքա շատ տարբերակի ճախտորոշումը շատ կարևոր է այս պարագայում հետագա բուժման համար։ Մենք այս պահին զրուցում ենք բժիշկ ռադիոլոգ Աղավնի Գալստյանի հետ, հիպոֆիզի մասին ենք ընդհանուր առմամբ խոսում։ Մի այսպիսի հարց էլ փաստորեն իմաստ չունի, որ անձը ելնելով որոշ գանգատներից, Google-ով ինչ-որ բան կասկածելով, ChatGPT-ի հետ զրուցելու արդյունքում որոշի ինքնուրույն գալ հանձնել հիպոֆիզի թիրախային MRT, սա այդքան իմաստալից չէ, ճիշտ ենք հասկանում։ Իհարկե MRT հետազոտությունը բացարձակ անվտանգ է, ոչ մի չարաբաստիկ բան տեղի չի ունենա պացիենտի հետ, եթե նա ինքնաբերաբար ինքնական որոշի, որ պետք է հետազոտել։ Սակայն պետք է նպատակահարմար լինի որևէ գործողություն անելուց առաջ պետք է
հասկանալ դրա նպատակահարմարությունը, ինչքանով է արդարացված հետազոտությունը։ Դա մեկ, երկրորդ, ռադիոլոգին շատ կարևոր է հասկանալ ինչ ենք փնտրում, քանի որ այդ փոքր գեղձում կարող են լինել միլիմետրերի, ինչպես նշեցինք, հասնող փոփոխություններ, մեզ համար կարևոր է հասկանալ ինչ է փնտրում էնդոկրինոլոգը, որպեսզի հասկանանք ակտիվ հորմոն առաջացնող գոյացություն ենք փնտրում, թե որոշակի пассив զանգված։ Աղավնի, բայց դες չեն գալիս ասում դու նկարի, այն ինչ կա, եթե ինչ որ բան կա, դու կտեսնես։ Ինչու ես դու ուզում հուշում, թե ինչ ենք փնտրում, չէ՞, մի տեսակ հուժարույի աչքերից մի քիչ կասկածելի չի թվում։ Իսկապես մեզ ամենատարբերն են ասում այդ առումով, ամենատարբեր, այս պահին չեմ ուզում այդ կասկածներ եւ հարցեր, այո, շատ խորանալ, ես հասկանում եմ պացիենտներին եւ մտնում եմ իրենց դրության մեջ, որ գուցե վատ փորձը կյանքի բժիշկների եւ իր անցած ճանապարհի հետ որոշակի հանգամանքներ գուցե նպաստեն, բայց քանի որ էնդոկրին համակարգը ազդում է մեր օրգանիզմի բոլոր էտապների վրա, սկսած կենտրոնական նյարդային համակարգից, ներզատիչ մյուս գեղձերից, միզասեռական համակարգից, ուստի մենք կարող ենք պացիենտները կարող են մեզ մոտ ուղղորդվել տարբեր բժիշկների, տարբեր պրոֆիլի մասնագետների կողմից։ Այդ թվում, քանի որ դաշտանային ցիկլի խանգարումների չբերության հետ կապված կարող են ուղղորդվել գինեկոլոգների կողմից, տեսադաշտի սահմանափակման, մշուշոտ տեսադաշտի եւ այլնի հետ կապված կարող են ուղղորդվել ակնաբույժերի կողմից, նյարդաբանների կողմից։ Ճիշտ կլինի, որ հետազոտությանը նախորդի նեղ մասնագետի ըստ պացիենտի գանգատների նեղ մասնագետի խորհրդատվությունը որոշակի լաբորատոր քննությունների եւ դրանց ճիշտ է դրանք թվեր են, ինչպես ասաց գոլեգաս, բայց կարևոր թվեր են, որոնք փաստում են օրգանիզմում առկա փոփոխությունները դրանց մասին կարևոր ինֆորմացիա են, ուստի եւ մեզ համար կարևոր է, որ պացիենտը ոչ միայն հանձնի, այլև ներկայանա հետազոտությանը այդ թվերը եւ որոշակի բժիշկ մասնագետի, էնդոկրինոլոգի, գինեկոլոգի, ակնաբուժի կամ նյարդաբանի խորհրդատվության արդյունքով եւ ուղղորդմամբ, որպեսզի համատեղ հասկանանք եւ թե ինչ ենք փնտրում իսկապես, որը շատ կարեւոր է մեր պարագայում։ Հետո էնդոկրինոլոգը նշեց, որ միայն թվերը ոչինչ չեն տա, բայց եթե մենք թվերին ավելացնենք արդեն անամնեզը հավաքված, կլինիկական գանգատը եւ MRT պատկերը եւ այդ ամբողջը համադրության, մենք շատ ենք սիրում կլինիկոլաբորատոր համադրություն ասվածը, որ մենք նշում ենք, որ կա նմանատիպ փոփոխություն, բայց որևէ կերպ մեր վրա չենք վերցնում այն պատասխանատվությունը, որը որ կլինիցիստինն է եւ պատասխանատվությունը եւ լիազորությունը մնացած համադրություն կլինիկոլաբորատոր տվյալների հետ, պացիենտի գանգատների եւ մնացած այլ սիմպտոմատիկ փոփոխությունների հետ։ Այսինքն դա մենք ախտորոշում ենք մեր կողմից եւ տվյալներով մնացած համագործակցում ենք մեր գոլեգաների հետ, որպեսզի ճիշտ լինի ամեն ինչ, յուրաքանչյուրս մեր ոլորտում ճիշտ կարողանանք օգնել պացիենտին։ Եվ գիտեք, վերջին 1 րոպեն օգտագործեմ այս հարցի համար, էլի բուժառուներին կարող է շփոթեցնել, շատ հետաքրքրել միանշանակ, թե ի վերջո վերջնական ախտորոշումը ով է դնում, կլինիցիստը բոլոր հետազոտություններից հետո, թե արդեն օրինակ ռադիոլոգն էլ իր ձեռքի տակ ունենալով ուղղորդում այլ լաբորատոր հետազոտություններ համադրելով իր նկարի հետ, պատկերի հետ կարող է ախտորոշում դնել, ինչպես է։ Ռադիոլոգը դնում է ռադիոլոգիական ախտորոշում, խորհուրդ տալով համադրություն կլինիկոլաբորատոր տվյալների հետ եւ նեղ մասնագետի խորհրդատվություն, որը վերջնական արդեն կլինիկական ախտորոշումը կդնի։ Վերջում փաստորեն կլինիցիստ ձեզ ենք սպասում եւ մի հարց էլ երևի թե կհասցնեմ, չէ՞, 1 րոպե ունենք, լինում է դեպք, երբ դուք օրինակ բուժում նշանակեցիք կամ վիրահատություն արվեց եւ այլն, հետո պետք է կրկնել MRT-ն, ինչ որ դինամիկ հսկողություն սահմանելու համար, մենք ունենք այդպիսի, այո, դուք ճիշտ նշեցիք, դինամիկ հսկողություն բուժման արդյունքը գնահատելու համար, օրինակ հիպերպրոլակտինեմիաների օրինակը որպես ամենատարածված բուժման արդյունքը, որտեղ է տարածքում դեղորայքային բուժման ենթարկվում է միայն հիպերպրոլակտինեմիան, բուժման արդյունքը, այո, գնահատելու համար 6 ամիսը մեկ անգամ, տարին մեկ անգամ մենք գնահատում ենք, որովհետև նույն հիպերպրոլակտինեմիան ունենք տոկոս շատ փոքր պացիենտների, որոնք ռեզիստենտ են, նույնիսկ իրենք չեն ազդում դոֆամինամետիկները եւ իրենք էլ չեն ենթարկվում ցավոք բուժման։
Լավ, շնորհակալություն։ Շատ այսպես բավարարող էր եւ շատ ինֆորմատիվ։ Մենք հիպոֆիզի մասին զրուցեցինք բժիշկ էնդոկրինոլոգ Անուշ Հարությունյանի եւ MIPS կենտրոնի բժիշկ ռադիոլոգ Աղավնի Գալստյանի հետ։ Ձեզ համար աշխատեց Լուսի Քոչարյանը։ Ցտեսություն բոլորին։ Ես առողջ եմ, երբ տեղեկացված եմ։